Վատիկանում Մեծի տան Կիլիկիո կաթողիկոս Արամ Առաջինի և Հռոմի պապ Լևոն 14-րդի հանդիպման առանցքում եղել են հայությանն ու տարածաշրջանին հուզող կարևորագույն հարցերը։ Վեհափար Հայրապետը բարձրացրել է Ադրբեջանում պահվող հայ գերիների և Արցախի նախկին ղեկավարների շուտափույթ ազատարձակման անհրաժեշտությունը։ Նա նաև շեշտել է արցախահայության միջազգային երաշխիքներով վերադարձի իրավունքի և հայկական պատմամշակութային ժառանգության պահպանման կարևորությունը։ Զրույցի ընթացքում անդրադարձ է կատարվել նաև Լիբանանի ճգնաժամին, ընդգծելով զինադադարի պահպանման և Իսրայելի զորքերի հեռացման անհրաժեշտությունը։ Հռոմի պապն իր հերթին զորակցություն է հայտնել բարձրացված հարցերին, վերահաստատելով Վատիկանի աջակցությունը հայ ժողովրդին։ Ինչպես է հնչում հայկական ամենաջերմ արտահայտությունը ռուսական առոգանությամբ։ Սոցցանցերում մեծ հետաքրքրություն է առաջացրել տեսանյութը, որտեղ հայ տղամարդը իր ռուս կնոջը հայերեն է սովորեցնում։ Скажи на армянском «унесу твою боль». Цава танем. Цава танем. Эту фразу не нужно воспринимать буквально. Эта фраза означает, когда ты хочешь разделить что-то тяжелое с человеком, то есть ему больно, ты говоришь, я унесу твою боль. То есть не просто все будет хорошо, а я разделю это с тобой. Цава танем. Цава танем. Да.